Բողոքի ակցիա Գյումրիում ընդդեմ էլեկտրաէներգիայի սակագնի ապօրինի բարձրացման։ Քաղաքացիները ոչ թալանին չենք մուծելու եւ այլ բովանդակությամբ ցուցապաստառներով նախ իրականացրեցին հանրային քննարկում, որոշելու իրենց քայլերի հաջորդականությունը։ Հնչեցին տարբեր կարծիքներ, որից հետո հավաքվածները որոշեցին այսօրվանից իրականացնել իրազեկման տարբեր ակցիաներ, կոչանելով գյումրեցիներին չվճարել սպառած էլեկտրաէներգիայի դիմաց։ Քորդորելու ենք բոլոր գյումրեցիներին, որ իրենք հրաժարվեն էլեկտրաէներգիայի վարձից։ Եվ համարները գրելու ենք բոլոր ով որ հրաժարվում է, եւ եթե հանգարց որևէ մեկին փորձեն լույսը անջատել, ամբողջովս գնում ենք կելցանց, գնում ենք բոլոր օրենքով սահմանված անհնազանդության միջոցառումները անելու ենք, որ այդ մարդկանց լույսը միացնեն։ Որոշումն ընդունվեց, որից հետո մեկնարկեց ավտոեժտը։ Մասնակիցների մի մասը մեքենայով, մյուսները քայլերտով անցան Գյումրու որոշ փողոցներով, կոչանելով անցորդներին միանալ իրենց ակցիային։ Իրավիճակը լարվեց Սայատնովա փողոցում, ոստիկաններն արգելեցին շարունակել եժտը, ակտիվիստները վերջիններից գործողությունները անօրինական որակեցին։ Հաջող երթևեկ եք, հաջող քանդանում եք երթևեկությունը։ Երթևեկությունը քանդանում եք հաջող երթևեկությունը։ Որը ձեզ իրավունք տվել մեքենայի կպնելու։ Տեղում էր նաև Շիրակի մարզի փոխոստիկանապետ Վարամ Ենգոյանը։ Վերջինս մի քանի անգամ հրահանգում էր դատարեցնել բողոքի ակցիան։ Ենգոյանը նաև վիրավորական արտահայտություններ էր հնչեցնում ակցիայի մասնակիցների հասցեին։ Ի վերջո ոստիկանները թույլատրեցին շարունակել երթը։ Գյումրեցիները հասան միջև Շիրակի մարզպետարանի շենք, որտեղ մի քանի րոպե կանգարան, հայտարարելով, թե չեն վճարելու էլեկտրաէներգիայի վճարը եւ որ պահանջում են չեղյալ համարել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի ընդունած որոշումը։ Հետո հավաքվածները երթով շարժվեցին դեպի Գյումրու թատերական հրապարակ, որտեղ էլ որոշեցին վաղը նույն ժամին շարունակել իրենց իրազեկման ակցիաները։ Գյումրեցիները պատրաստվում են հանդիպումներ ունենալ նաև Շիրակի մարզից ընտրված падգամավորների հետ, ովքեր չնայած բարբերաբար հայտարարել են, թե դեմ են էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացմանը, սակայն բողոքի ակցիաների ժամանակ գյումրեցիների կողքին չեն։